Բարև ձեզ, եթերում Արեմության Հայաստան հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախը բարբառավը։ Շուշիից փախստականների վերաբերյալ CNAO-ի հայտարարությունը մարդու իրավունքների եվրոպական դատարանը հաշվի առավ։ Ճինանչինգ Արեմության Հայաստանը թոնդրակ լեր։ Ավետարանոցը տեղահանվածներին հետի Այգեստան 250 տոննա սարքվում։ Ստեփանակերտ Բաղրամյան փողոցին առաջին փակուղը բարեկարգումն ու ասֆալտապատումը ավարտման փուլում է։ Աջակցինք Արեմության Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Արեմության Հայաստանը կառավարության նախաձեռնությունով 2022 թվականի ապրիլին Շուշեցի փախստականները խնդրանքով դիմալն Արեմության Հայաստանը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանին միջամտել մարդու իրավունքների եվրոպական դատարանումը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Սանձազերծ ազգրվից հետո Շուշվայ շրջանի բնիկ հայ բնակչությունը ամեն ինչ կորցրալա սեփական տները ունեցվածքը որոշները նաև իրանց որդիներին հետո տեղափոխվել ավ Ստեփանակերտ կամ Երևան Արեմության Հայաստանը դիրքորոշումը Արցախի մասին պաշտոնապես արտահայտվել 2025 թվականի փետրվարի 25-ի օրենքով։ 2025 թվականի փետրվարի 25-ին Զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդյան օրը Արեմության Հայաստանը Հանրապետության նախագահը ստորագրալ ու հրապարակալ սույն օրենքը։ Վերը համանդրական խորհրդի ներկայացվելու է հաշվի առնելով հետևյալ դրույթներ։ Միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության առաջին մինգել 55-րդ հոդվածն է։ Բնիկ ժողովուրդների իրավունքների հռչակ Արեմության Հայաստանը հայերին իրավունքն են։ Արեմության Հայաստանը Հանրապետության սահմանադրությունը ու հաշվին առալ Արցախը Հանրապետության հատուկ փաստական ու իրավական դիրքը 2015 թվականի փետրվարի 4-ի դրությունավը Արեմության Հայաստանը կառավարություն ստեղծելի պահին ու մհենգվա։ Արեմության Հայաստանի ազգային ժողովը ընդունала օրենսդիր ես կետերը։ Հոդված առաջին Արցախը Հանրապետության տարածքը Արեմության Հայաստանի մի մասն է։ Համաձայն 1920 թվականի հունվարի 19-ին փաստացի, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին դե յուրե ճանաչված Հայաստան պետության հոդված երկրորդ Արցախի հայությունը Արեմության Հայաստանի բնիկ հայ ազգեն անբաժանելի մասն է դրա հետ էլ իրավունք ունի դիմի Արեմության Հայաստանը քաղաքացիություն ստանալի հետի հոդված երրորդ Արեմության Հայաստանը Հանրապետությունը փաստացի ճանաչումը Արցախա պետականությունը հունցվեր ինքնորոշման իրավունքի արդյունք հոդված չորրորդ Արեմության Հայաստանը Հանրապետությունը ճանաչումը Արցախա հայերին ինքնորոշման իրավունքով հռչակված Արցախա ինքնավարությունը Արցախ նահանգը 1920 թվականին Արեմության Հայաստանի պետությունն անբաժան մասն է։ Արեմության Հայաստանը տարածքը ամբողջականը 1920 թվականից մինչև մհենգ։ Հոդված 5-րդ։ Այս օրենքը հաստատել են ԵՏ-ը, մցնականն Արեմության Հայաստանը Հանրապետության Սահմանադրության մաչը։ Հոդված 6-րդ։ Հաստատել են ԵՏ-ը, այս օրենքը հրապարակվելու Արեմության Հայաստանը Հանրապետության պաշտոնական տեղեկագիրումը։ Նախագահը կառավարությունն անդամներ մինչև Արեմության Հայաստանը ազգային ժողովի պատգամավորներն այս օրենքը ընդունելը համարալն պատմական փաստ Արցախին հետի Արցախը համարվում Արեմության Հայաստանի անբաժան մասը 2022 թվականի մայիսի 9-ին Արեմության Հայաստանի ազգային խորհուրդ են ընդգնավը ներկայացված խնդրանքով հաստատում է այս ընդհացակարգը իրավական գործավ վերը 2022 թվականի հունվարի 31-ին էլա ներկայացված այլ միավորված ազգերի կազմակերպությանը Աշոտ Հարությունյանն անումավը առաջի միջնորդությանը Ադրբեջանն դեմ պաշտոնապես գրանցալա մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ընդհացակարգը սկզբունքորեն գրավոր է, ու տուժող Ստիփ Վաշչինյան ներկայանա, մինչև դատարանը պահանջ է վեճեց պենը։ Արեմության Հայաստանը մեծ հայքին Տուրուբերան աշխարհին ապահունի գավառումը թոնդրակ հրաբուխն է։ Բարձրությունը 3584 մետր է։ Լավ պահպանված խառնարանոն է, շտեղ կան խառնարանային լճակներ։ Թոնդրակ բառը հայկական թոնիրն է հիշեցնում։ Թոնդրակը բիդի հարավ Բերկրին կետավը ու իրան վտակներավը մասնատված է։ Թոնդրակ Արեմության Հայաստանը զարդերամինն է, որի պահպանություն Արեմության Հայաստանը կարևորագույն կետերամինն է։ Ասկերանա շրջանին Այգեստան համայնքում ավետարանոցը բռնատեղահանված ընտանիքներին հետի թայզա բնակավայր է սարքվում։ Շտեղ ըստ նախագծի 254 առանձնատոնա 9-ն։ Սրա մասին Արցախ պրեսին թղթակիցին հետ զրույցումը ասալա շինարական աշխատանքներ իրականացնող կապավոր ՍՊ ընկերության տեղամասի պետ Նաիրի Սարգսյանը։ Ստեփանակերտա Բաղրամյան փողոցին առաջին փակուղու բարեկարգման աշխատանքներն ավարտման փուլումն են։ Արցախ պրեսին թղթակիցին հետ զրույցումը քաղաքաշինության նախարարության կապիտալ շինարարության վարչության տեղսկիչ Արմեն Բաբայանը տեղեկացրալա։ Վերընդհանուր առմամբ իրականացվալա 7115 քառակուսի մետր ճանապարհատվածի ասֆալտապատում։ Ճանապարհային պատվածքի հաստությունը 36 սանտիմետր է։ Մայթերի լայնությունը ըստ հատվածների 80 սանտիմետրից հասնում է 2.5 մետրի։ Շինարական աշխատանքներն կապավոր ՍՊ ընկերությունն է իրականացնում։
Սիրելի հայրենակիցն է, Արևմտյան Հայաստանը ինքնագովազդ դավչից զբաղվում։ Մեր հերոստատեսության միջոցառումը կարիք կապ հաստատի կառավարության ազգային ժողովին անդամներին նհետ։ Հիշեցնենք վեր, մեր հերոստատեսությունը օժմա յուրան հնարավորությունը կապերը ավելի ընդլայն է։ Ձեր աջակցությունը սաղիս հաղթանակն է։ Միասին ու ավելին կարինքանինք։ Մհենք ԱԱ-ի երկիր, Արցախ երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվենք հաջորդ շաբաթ։Ես ծնվել եմ այն օղում, որ կամուս շերչ են դողում, պապերի շեն ու հոճակ, այս կյարինը չեն թողնում, ես ծնվել եմ այն օղում,